Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Ողջույն եւ բարի գալուստ 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրը ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանը։ Պարոն Նահապետյան, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Մի փոքր խոսենք Հայաստանի սահմանների եւ ընդհանրապես անվտանգության հիմնախնդիրների մասին։ Երեք սահմանային իրավիճակը բավականին սրված էր, կային կրակոցներ, մարտեր, նաեւ արձանագրվեցին զոհեր ցավոք սրտի։ Որն է ձեր վերլուծությունը? Գիտեք, Ադրբեջան նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրումից հետո որդեգրել է հաստակ քաղաքականություն։ Այն է, հայ-ադրբեջանական սահմանի սահմանամերձ բնակավայրերում ստեղծել իրավիճակ, որտեղ գյուղացիները այլևս չցանկանան բնակվել։ Դրա համար սադրանքներ, դրա համար արտավարերի նկատմամբ ոտնձգություն, գյուղ մեքենայի արգրավում, պատանդառում, կրակոցներ, վիրավորներ, իսկ ռազմական տեսանկյունից երեք քայլով գործողություն ունեն։ Ուրեմն առաջին կրակոցներ, որից հետո երբ որ տեսնում են պատասխան չկա, մտնում են չեզոք գոտի։ Չեզոք գոտին մտնելուց հետո հիմնականում հետևակն է մտնում։ Իրենք նայում են այն բարձունքները, որը որ պետք է վերցնեն ռազմավարական նշանակություն ունեցող։ Եթե հայկական կողմ այդ բարձունքներում չկա, ինքը ուղղակիորեն մտնում է։ Եվ դա երևաց Սևլիջ կոչված տարածքում, երբ նրանք եկան, սկզբից հետևակը եկավ, 1-2-3 օր մնաց, հայկական կողմից արձագանք չեղավ, բարձունքների վրա նստել են։ Հիմա մեծ հաշվով Սևլիջը իրաց վերահսկողության ներքո է։ Ցանկացած պահին կարող են Սևլիջի ջուրը, որը ոռոգում է մի քանի գյուղեր, գյուղ աշխատանքների համար, մշակովի հողատարածներ, այդ դեպքում նրանք կարող են կտրել ջուրը։ Միաժամանակ մենք կարող ենք արձանագրել, որ անվերադարձ կորցրել ենք Սևլիջը։ Անվերադարձ մենք մեր հայրենիքի մի մասը, որը սուր Թուրքիայի գերիշխանության տակ է, չենք կորցրել, որ մնաց Սևլիջը։ Անվերադարձ ոչինչ չի լինում։ Եվ դրա լավագույն ապացույցը հրեաների պատմությունն է, երբ 2000 տարի չունեին պետականություն, պետություն ստեղծեցին։ Անվերադարձ, քանի դեռ հայ եկա, քանի դեռ անգամ պետականության բացակայության պայմաններում, եթե կա ձգտում կամ մոտիվացիա, կորցածը միշտ կարելի հետ բերել։ Վերադառնանք ոն թեմային, դա է ուզում ճշտել։ Այո, եւ այդ առումով Գեղարքունիքի մարզում Կութի վերին շորժայի մոտ մի քանի շաբաթ տևած այդ հրաձգությունը, որի նպատակը իրենց հետևակ աշխանաբար առաջ խաղացում ունեցավ, չեզոք տարածք, այսպես ասենք, և խնդիր դրվեց ինչ-որ բարձունքներ վերցնել։ Այ երեք գիշերը փորձարվեց բարձունքներ հենակետեր վերցնել։ Հանդիպեց դիմադրության, մենք զոհեր ունեցանք, վիրավորներ ունեցանք, բայց կարողացանք պահել։ Սա շատ կարևոր է, պատերազմի ավարտից հետո սա առաջին լուրջ բախումն էր։ Հայկական զինուժը ցույց տվեց, որ տեղային մարտերում ինքը, այո, կարող է ոչ միայն դիմադրել, այլև հակառակորդին վերցրած հենակետերից դուրս շպրտել։ Սա փաստ է։ Այսօր առավելության ևս կրակոցներ եղել են, մեկ վիրավոր ունենք, բայց կարծում եմ ադրբեջանցիները նախահարցակ գործողությունները այլևս պետք է բոլոր տեղերը, որտեղ կա ադրբեջանցիների կողմից նման խնդիր, պետք է կասեցվի։ Ռազմական իրադրությունը վերլուծեցինք, հավաքեցինք, հիմա ինձ հետաքրքիր է, որն է այս ամեն ինչի քաղաքական կամ աշխարհաքաղաքական ենթատեքստը, շարժառիթները։ Ադրբեջանը ինչ է ուզում պատերազմից հետո, իր համար ինչ խնդիր կա։ Խնդիր կա, որպեսզի տեղի ունենա Հայաստանի եւ ադրբեջաների սահմանների վերաճշգրտում, դելիմիտացիա, դեմարկացիա։ Ինչի համար սա իր համար կարևոր, որտեվ դա ավարտից հետո այդ աշխատանքների մեծ հաշու Հայաստանը ալևս ճանաչելու է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը այնպես ինչպես կա այդ աշխատանքներից հետո, եւ ցավոք սրտի այդ ընթացքում փաստորեն Արցախը հայտնվում է Ադրբեջանի տարածքում, որտեղ Արցախ պետությունը անգամ Հայաստանը չի ճանաչել եւ մնում է Ադրբեջանի կազմում։ Այսինքն էս ամեն ինչը դրա համար է։ Առաջին հերթին էս պատերազմի ավարտից հետո Ադրբեջանի քաղաքականությունը վարվող, որպեսզի Ադրբեջանի տարածքում Արցախը, որը որ գտնվում է, բայց մեծ հաշվով այդ Արցախի վրա ինքը առանձնապես այս գործունեություն չունի, դա Ռուսաստանն է, եթե պետք է դրա մասին խոսենք,
Առաջինը սա, երկրորդ, ինչ խնդիր են կդնում։ Հայ-ադրբեջանական սահմանի այն մասին, որտեղ ըստ իրեն վիճելի տարածքներ են, եւ ինքը ասում է, որ կան քարտեզներ, որ այդ տարածքները նախկին խորթային Ադրբեջանի մասն են, ինքը փորձում է դա վերցնել։ Եվ դա տեղի ունեցավ, օրինակ, Սյունիքում։ Ակնհայտ է, օրինակ, Գորիս կապան ճանապարհատվածի 21 կիլոմետրանց հատվածը, այսօր ադրբեջանական զինուժն այնտեղ։ Իհարկե, ռուսական սահմանապահներն էլ կան։ Ինքը խնդիր է դրել այդ ամենը վերցնել, բայց ցավոք սրտի միջազգային իրավունքի տեսանկյունից ադրբեջանի գործողությունները իրավաչափ չեն։ Ինչու՞։ Որտեղ եթե երկու պետություն ցանկանում են ինչ-որ սահմանային վեճ ունեն, եւ այդ վեճը լուծվի, ստեղծվում է երկու պետությունների կառավարություններին առընթեր միջգերատեսչական հանձնաժողով, կառավարության ղեկավարի ստորագրությամբ, սկզբից քարտեզի վրա արվում է աշխատանք երկու պետությունների համապատասխան մասնագիտական խմբերի կողմից, որը աշխատանք կոչվում է դելիմիտացիա, որից հետո քարտեզի վրա ընդհանուր հայտարար գալուց հետո տեղում արդեն սահմանազատումը տեղի ունենում։ Սահմանազատման համար այլ հանձնաժողով է ստեղծվում։ Ես ասում եմ, այն ինչ-որ միջազգային նորմերով է, որից հետո այդ աշխատանքները ավարտելուց հետո դիմում են ՄԱԿ, որ երկու պետությունների սահմանները այլևս այսպես են։ Հիմա նայենք Ադրբեջանը ինչպես, օրինակ, Սյունիքում արեց։ Google մասնավոր ընկերության GPS գործիքա կազմով ասեց, այսքանը մերնա։ Անհրաժեշտ բան, ես վստահաբար եմ ասում, իրավունքի տեսանկյունից Հայաստանի ցանկացած իշխանություն, լինի ներկայի, լինի ապագայում, ինքը կարող է այդ սահմանազատման աշխատանքը, որը արվել է, վիճարկել միջազգային տարբեր աճաններում, ներառել նաև Լոնդոնի արբիտրաժային դատարանը։ Բայց Ադրբեջանը նաև մեզ է մեղադրում հայկական կողմին, ասում է, որ իրենք հրաժարվում են հերրա նպատակ ունենալով խուսափել Արցախը Ադրբեջանի մաս կազմելուց։ Դե դա հայտարարություն է։ Ինչը գործնականում ինչով այրեմ, որ Հայաստանը խուսափում է։ Այսինքն իրենք կարող են փաստարկել Հայաստանի Հանրապետության որ գործողություններն են, որը խոչընդոտում են։ Բախումները արդյոք վկայությունը չեն նրա, որ Բախումները Ադրբեջանն է անում։ Եվ դրա համար այսօր կառավարության նիստին Փաշինյան Նիկոլ ասաց, որ պետք է հայ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով Ռուսաստանի կողմից մոնիտորանգային խմբեր լինեն, որը մոնիտորինգ է անում, այսինքն ինքը վերահսկում է, թե արդյոք սադրանքները որ երկրի կողմից են, եւ այդ ժամանակ արդեն պարզ կլինի, հայկական կողմն է վիժեցնում աշխատանքները ապագայում սպասվելիք դելիմիտացիայի դեմարկացիայի, թե ադրբեջանական կողմը։ Միակ ճիշտ տարբերակը դա է, այո, պետք է լինեն։ Իսկ եթե նույն Փաշինյան Նիկոլ ասաց, եթե ռուսական կողմը չհամաձայնվի, ապա կդիմենք Յակոմինսկի խումբ այլ երկրները թողան այդ մոնիտորինգ անեն։ Եվ գերեվա Ադրբեջանի նախագահի հայտարարությունները մտածածին, թե իրական հիմքեր ունեն։ Կարող ենք այս ամեն ինչի համատեքստում պնդել, որ Հայաստանը կամ Հայաստանի իշխանությունը հրաժարվել է երկրի սահմանների անվտանգությունը ապահովելուց, քանի որ սահմանների բոլոր երկայնքով կարծես թե արդեն ռուսական զորքեր են։ Նախ ամբողջ երկայնքով ռուսական զորքեր չեն։ Ընդունենք այն իրողությունները, որը որ կան։ Զորքեր չեն, ռուսական զորքերը գտնում են 102 ռազմաբազայի երկու տեղակայման վայրում՝ Գյումրիում և Երևանի Երևանի օդանավական։ Այնտեղ, որտեղ սահմաններում կան խնդիրներ վիճարկելի եւ Ադրբեջանը հայտաներկացնում ուժով վերցնելու, այդտեղ Ռուսաստանի Դաշնության ոչ թե բանակի ներկայացուցիչները, այլ անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի, դրանք այլ բան են։ Նույնը իդեպ ասենք Լաչինը, Բերձում սահմանապահ զորքի, այսինքն ուղեկալներ ա դրվում, սահմանային ուղեկալներ, որը որ փորձում է գոնե առաջինը խաղությունը որոշակի առումով պահպանել, երկրորդը այս կամ այն ձևով իր գործառույթը երկու պետությունների միջև հնարավոր լարումները չզուգացնելն է։ Ռուսաստանը ձեռք չի տալիս այս տարածքում պատրաստ։ Իր համար շատ ավելի կենսական է այստեղ խաղավիճակ լինի, քան որից այլ երկրի համար։ Ո՞ւմ է ձեռք տալիս Թուրքիան։ Այո։ Էլ Ադրբեջան։ Իսկ ուրիշ խաղացողներ կա։ Այո։ Թուրքիայի ռազմաքաղաքական դաշնակիցները իդեմս ՆԱՏՕ-ի անդամ երկրներ։ Նրանց պետք է պատերազմ այստեղ։ Այո։ Ինչու՞։ Իդեպ ասեմ, ես պատերազմը կարող է բոցավառվել ավելի լայն 44-ը, ավելի մեծ տարածքներ ընկրկել։ Ասեմ ինչու։ Եթե ուշադրություն դարձնենք աշխարհակաղակական զարգացումները ուր են գնում։
Հիմա 1991 թվականից արձանագրում ենք երկիր մոլորակի վրա կամ մեկ գերտերություն, առ այսօր դա Միացյալ Նահանգներն է, մեկ բևեր կառավար, մեկ մետրոպոլիա։ Որոշ երկրներ հայտ են ներկայացրել ստեղծել երկրորդ բևերը։ Այդ երկրների առաջատար խաղացողները Ռուսաստանն են, հիմնական զինական առումով եւ տնտեսական առումով Չինաստանը, ունեն իրենց դաշնակիցները։ Իդեպ նաեւ Եվրամիության շատ երկրներն են առումով դաշնակից, բրիքսի անդամ երկրները, Շանհայի համագործակցության երկրները։ Եվ այդ երկրորդ բևերը չկայանալու համար Միացյալ Նահանգները իր դաշնակիցներով փորձում է չզուգացնել այդ երկրորդ բևերի պոտենցիալ ամենաուժեղ օղակին, դա Ռուսաստանի դաշտությունն է։ Հիմա ուշադրություն դարձնանք, Ռուսաստանի դաշտությունը պարագծով շրջափակվում է ՆԱՏՕ-ի զորքերով, եվրոպական ուղղությունով, դա հիմնականում Ուկրաինան է, սոց ճամբարի երկրներում արդեն տեղակայվել են լուրջ հրթիռներ, Լեհաստան, Ռումինիա, Բուլղարիա, դա եվրոպական ուղղություն է, Սև ծովում հայտ են ներկայացնում անդադար սադրանքների ՆԱՏՕ-ն։ Երկրորդ հարվածային ուղղությունը Ռուսաստանի դեմ, դա Կովկասն է, այն ինչ որ հիմա մեզ մոտ է։ Երրորդը Միջին Ասիան է։ Թալիբանը այլևս երեք պետությունների սահմաններում է, ընդ որում հապկանդամ Տաջիկստանի սահմաններում, եւ պատական չէր, երբ Թալիբանը իշխանությունը սկսեց վերցնել, 20,000 զորակոչիկ Տաջիկստանի նախագահի հրամանագրով ուղղվեց Թալիբանի, այսինքն Աֆղանստանի սահմանները։ Ռուսաստանին հապկին դիմեց կանադրության այն կետով, որ զինական ներկայությունը ուժեղացի։ Այսինքն Ռուսաստանը հրաշալի հասկանում է, որ այդ երեք ուղություններով ինքը ցանկացած պահին կարող է ռազմական ագրեսիա ենթարկել, եւ իր համար պատերազմ ձեռնտու չի։ Դրա համար ինքը ձգտում է բոլոր այն տեղերը, որտեղ ունի դաշնակիցներ, ասենք Հայաստանը իր դաշնակիցն է, չէ՞։ Դաշնակցությունը կենացո չի, դաշնակցությունը պայմանագրով է ամրագրվում։ Եվ նույնիսկ ինչ որտեղ որոշակի արմով, որոշակի զիջումներով մենք այդ հասկանում ենք, բայց այս պայն ստեղ նրանք, ովքեր ցանկանում են հրդեհ բռնակվի, այդ հրդեհը չլինի։ Դուք ասում եք հասկանում ենք, բայց տեսնում ենք սոցիալական ցանցերում մամուլով, որ շատ-շատերը չեն հասկանում եւ անդադար Ռուսաստանին կշտամբում են, իբրև թե Հայաստանի շահերին դավաճանելու մեջ։ Դե ժպիտ առաջացնում, որտեվ իրենք ենթադրությունների դաշտից են ասում։ Ես փաստերով խոսեմ։ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է։ Համաձայն կանոնադրության ինքն ունի պարտավորություններ։ ՆԱՏՕ-ն, Թուրքիան ունի 6 դաշտային բանակ, որից երրորդը ունի 2 բանակային կորպուս։ Այդ 2 բանակային կորպուսների մարտական խնդիրը Հայաստանը եւ Վրաստանը գրավելն է։ Առ այսօր դա օրակարգում է։ Այդպիսի սցենար կարող է լինել, որ ներխուժեն Հայաստանը։ Դա հիմա կխոսենք, եթե ցանկացաք։ Ես ուղղակի ասեմ, ինչ ասել է այսօր ռուս-թուրքական դաշինք, որ ասում են, չէ՞, կա այդպիսի դաշինք։ Ռուսաստանը հասկանում է, որ 1952 թվականից Ռուսաստանի խորհրդային միության, այնուհետև իր ավաջորդ Ռուսաստանի դեմ սրվել է մի սուր, որի անունը Թուրքիա։ Իդեպ ասեմ, արևմուտքի կողմից 20-րդ դարում այդ սուրը դարձավ Գերմանիա։ Առաջին եւ երկրորդ համաշխարհային պատերազմների ժամանակ, իդեպ, խորհրդային միություն և ցարական Ռուսաստան առաջինում պատերազմել Գերմանիայի դեմ, ճիշտ է։ Հիմա Գերմանիայի դերակատարումը տրված է Թուրքիային։ Ինչու՞։ Որտեվ Թուրքիան ինքն ՆԱՏՕ-ի անդամ է, բավական լավ զինված, և Թուրքիան մեկ պետություն չի։ Ինքը պետություն է, բայց ունի հսկայական ազդեցություն։ Երեք հենասյունի վրա է կազմում այդ ազդեցությունը, ուրեմն առաջին՝ Թուրքիա և այն պետությունները, որտեղ էթնիկ թուրքեր են ապրում։ Սա առաջին, երկրորդ՝ թուրքալեզու ժողովուրդներ, որտեղ կարող է պետության մի մասը լինեն թուրքալեզու ժողովուրդներ, պոտենցիալ դաշնակից Թուրքիային, իդեպ Սիրիան է, օրինակ, այդպես։ Եվ Թուրքիայի մասնակցությունը Սիրիայի մասնատմանը հենց այդ ուժերի միջոցով էր, թուրքաման կոչվող, ուրեմն, ժողովուրդները։ Երրորդ սյունը, որը Թուրքիայի համար ստացվել է, դրանք Սունի Մահմեդականներն են։ Եթե ժամանակին արաբական խալիֆայությունը արաբների հենքի վրա էր, Սունի Մահմեդականության այդ ծավալապաշտական քաղաքականությունը, հիմա Սունի Մահմեդականության առաջնորդը հայտը ներկայացնում լինել Թուրքիան, որը իդեպ մրցակից է նույն իսլամ աշխարհում Շիա Մահմեդականության դրոշակակիր Իրանի։ Եվ այդ առումով Թուրքիան ինքը պոտենցիալ պատերազմող գործիք է։ Ռուսաստանի դաշտության ռազմաքաղաքական ղեկավարությունը շատ լավ հասկանում է։ Հիմա կամ ինքը Թուրքիայի դեմ պատերազմում է, այնինչ արևմուտքին ձեռք է տալիս, երկու կղզում ձեռք է տալիս, Եվրասիական միշտ պատերազմների կղզիներում պատերազմ չի լինում, մեծ Բրիտանիայում, Ամերիկայում պատերազմ չի լինում, հա։
Եվ Ռուսաստանը փորձում է, որ այդ պատերազմը չլինի, եւ Թուրքիա այդ որոշակի հարաբերություններ ստեղծի, լրացուցիչ զուգահեռ կապեր, ինչ որ արմուտք ունի, փորձելով չեզոքացնել Թուրքիայի վտանգը։ Եվ դա պատերազմով չի անել, օրինակ տնտեսական համագործակցությամբ, գազամուղ, ճանապարհներ, տնտեսության զարգացում, էներգետիկ գործընկերություն։ Օրինակ Ռուսաստանի Դաշնությունը բավական լուրջ գումարով Թուրքիայում կառուցում է ատոմական 7 բլոկ այդ ատոմական։ Այսինքն Թուրքիան այս կամենձով կապվում է Ռուսաստանի հետ, որտեղ հումքը ուրանը տալու է Ռուսաստանը, մասնագետները իրենք եւ Ռուսաստանի բյուջեն բավականին կլորի գումար է մտնում։ Անհրաժեշտության դեպքում, եթե Թուրքիան խաղականներ խախտեց եւ որպես գործիք Ռուսաստանի դեմ ապագայում փորձես քայլեր անել, այդ ատոմականը իր համար ամենամեծ գլխացավանքն է, որտեղ այդ ատոմականի պայթելը 7 բլոկները Թուրքիայի 300 տարածքը 300 ներառել Ստամբուլը գույություն չեն ունենա։ Հետևաբար Ռուսաստան ինքը հասկանում է, ավել լավ է համագործակցությամբ չեզոքացնել վտանգը, քան պատերազմով։ Այսօր պատերազմը Ռուսաստանի ձեռք չի տալիս։ Այսինքն պայել փխրուն խաղաղությունը։ Այո, հարաբերական եւ առավելագույն իր կապերը ամրացնել Թուրքիայի հետ, տնտեսական, էներգետիկ, կոմունիկացիոն, հա, քան պատերազմել, որտեղ Թուրքիայի վրա է դրված, այսպես ասենք, Ռուսաստանը քանդելու շոկեքարշի դերը։ Պարոն Հապետյան, բոլոր երկրներին գրեթե տարածաշրջանային քննարկեցինք, փորձեցինք հասկանալ, բայց հիմա խոսենք Հայաստանի մասին։ Ինչ է անում Հայաստանը եւ արդյոք կարողանում է ըստ պատշաճի արձագանքել այս մեծ գործընթացներին եւ իր առջեւ դրված մարտահրավերներին։ Դուք Հայաստանն ասելու իշխանություններ չէ՞ հավանաբար նկատի ունեք, կարող ամեն։ Պետության ներկայացուցիչներ։ Դե, իշխանություններն են, էլի։ Ժողովրդը իր քվին տվել է արդեն իշխանություններ, հետաբար իշխանությունների գործնեությունը պետք է գնահատվի։ Ամտանգային առումով առաջին խնդիրը, որը իշխանությունները իրենց առաջ ունեն, ամտանգության խնդիրը։ Ամտանգությունը, որտեղ կան ռեալ սպառնալիքներ Ադրբեջանից եւ Թուրքիայից, դա ռեալ է։ Մինչև այդ պատերազմը Հայաստան Ռուսաստանի դաշտության հետ ուներ ամտանգության պահպանության 3 վահան։ 3 մեկն էլ չէ։ Առաջինը հակ անդամակցությունն է։ Երկրորդը Ռուսաստանի հետ ամիջական պայմանագիրը, որով 102 ռազմաբազա կա։ Երրորդը հայ-ռուսական համատեղ զորախումբը։ Այս 3 պաշտպանիչ գործունեությունները, հիմա քանի որ վտանգները շատացել են եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, կարծում եմ իշխանությունները համարժեք են գնահատել եւ Ռուսաստանի դաշտության զինված ուժերի անվտանգության խորհրդեթ հիմա իրականացնում են նոր քաղաքականություն եւ կարծում եմ մոտ ապագայում մենք դրա պատուգները կտեսնենք։ Այսինքն ճիշտ են գործում։ Այո, կարծում եմ, այո։ Ես անկեղծ եմ ասում, ամենախիստ քննադատներից մեկն եմ եղել եւ Փաշինյանի եւ կառավարության, բայց ինձ համար ճշմարտությունը ավելի բարձր է։ Որտեղ որ ինքը ճիշտ է անում, ասում ենք ճիշտ է անում։ Որտեղ որ սխալվում է, հրապարակապես ասում ենք սխալ է անում, վատեսան։ Այսինքն մեր գնահատում հակառուսականության մեջ Փաշինյան Նիկոլին։ Հիմա այսպես նայենք, որտեղ մեգադրանքներ կան։ Դե մեգադրելը հեշտ է, ըndորում եթե այդ մեգադրանքից հետո դու պատասխանատվություն չես կրում քո մեգադրանքների համար, հա։ Հակառուսականություն չի, անվտանգության խնդիր ուղղակիորեն Ռուսաստանի հետ է կապվում, բայց Հայաստանը եվրոպական կառույցների հետ ունի պարտավորություններ պայմանագրային։ Մենք երախորթի անդամ ենք, Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության անդամ ենք։ Սերժ Սարգսյանի ժամանակ եւ Եվրամիության հետ ընդլայված եւ համապարփակ համագործակցության համաձայնագիր ստորագրվեց։ Այսինքն մենք ունենք նաեւ Եվրոպայի հետ պարտավորություններ։ Դու կամ ասում ես, ես որից ձեւ չեմ ուզում այդ պարտավորությունները կատարեմ, որը հիմարություն է առնվազն, անկամ Ռուսաստանը այդպես չի անում, անկամ Բելարուսը չի անում, ես օրինակներ եմ բերում, հա։ Ե Հայաստանը ինչու պետք է անի։ Բայց այնտեղ որտեղ որ վտանգներ կան, այդ վտանգները, եթե իշխանությունները չեն կարողանում չեզոքացնել, ապա կան դիմություն, խորհրդանական կա, արտախորհրդանական դիմություն, կան հասարակական կազմակերպություններ, այդ ամենը կարելի է գեներացնել եւ չեզոքացնել դրսի այն ճնշումները, որը իշխանությունները իշխանությունների հակակայլերը կբերեն երկրի նկատմամբ որոշակի պատժամիջոցների։ Մեխանիզմները կան, թող Փաշինյան Նիկոլես ամեն ինչը լավ հաշվի, թիմը հաշվի։ Բայց այն իշխանությունը եւ այն ընդդիմությունը, որ հիմա կան, արդյոք նրանք պատրաստ են միավորվել, համախմբվել կամ համերաշխության ծիրում տեղավորվել արտաքին սպառնալիքների դեմ։ Դա կլինի միայն մեկ պարագայում, երբ եւ իշխանություն եւ ընդդիմությունը իրենց համար, իրենց գույության համար առաջնային շահ նաեւ երկրի ազգային պետական շահ,
եթե անձը դնում ենք մի կողմ, իշխանություն պահելը գերխնդիր չի, ընդդիմություն դառնալը եւ ընդդիմությանը տրված արտոնությունները վայելելը գերխնդիր չի, եւ պետության ազգի շահերն են առաջնային, իհարկե պետք է համագործակցություն։ Թեև ես օրինակ ես չեմ գտնում որ նորմալ է, երբ հայտարարվեց 44-օրյա պատերազմի հանձնաժողով, պատերազմը ուսումնասիրող հանձնաժողով ընդդիմությունը հրաժարվում է։ Ես դա չեմ ընդունում նորմալ։ Ավելին, ես օրինակ եթերով ասել եմ, եթե հանձնաժողովը կարիք ունի, օրինակ ես ինքս տեղեկատվական պատերազմների մասնակից եմ, պատերազմի ժամանակ առաջին այդ կառույցի ղեկավարներից մեկն եմ եղել նախարարությունը պաշտպանության։ Եթե օրինակ գտնեմ, որ ես որպես փորձագետ մասնակից եմ, ես ներկա գտնեմ, ես սիրով կգնամ։ Դե ընդդիմությունը երևի այն մտավախություն ունի, որ կարող են կերտիկներ լինել։ Կերտիկներ չննելու առաջին պայմանը իր մասնակցությունն է, որտեվ իրեն հնարավորություն է տրվում կանխարգելելու, իրեն հնարավորություն է տրվում ձայն բարձրացնելու։ Ես ասում եմ, որ պարտված, ջարդախված քաղաքական ուժը չի կարող այդ գործընթացը առաջնորդել։ Այդ կենացա։ Կենացա։ Այո։ Պարոն Հապետյան, շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ հավերի համար։ Իսկապես հետաքրքիր զրույցեր եւ հուսով եմ, սա մեր առաջին եւ վերջին հարցազրույցը չլինի, մոտապագայում նորից կհանդիպենք։ Ես համոզված եմ։ Լավ, շատ շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է ռազմական փորձագետ Հայկ Հապետյանը, լավ եղեք։